Այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպանին կանչել են հարտգործնախարարություն պարզաբանում պահանջելու, թե այդ ինչպես է Էմանուել Մակրոնը ճնշումներ գործադրում Իլհամ Ալիևի վրա Արցախի հարցում։ Ու ցավալին այն է, որ այս տեղեկատվությունը որևէ կերպ պաշտոնապես հաստատված չէ, այլ դուրս է եկել բացառապես իշխանության ընդդիմությունն արդեն ահագին հոգնեցնող գզվրտոցի հետևանքով։ Հիշեցնեմ, որ նախորդին դաշնակցական մի ներկայացուցիչ պատմելով Մարսելի հայ համայնքի ու Մակրոնի փակ հանդիպման մասին, մանրամասներ փոխանցել իր ու Ֆրանսիայի նախագահի հարցու պատասխանից, իբրև ինքը հարցրել է, թե ինչու Ֆրանսիան ավելին չի անում Արցախի համար։ Մակրոնն էլ պատասխանել էր, որ ոչ միայն ավելին է անում, այլ Փաշինյանից էլ ավել է անում, ավել է ճնշում Ալիևին, եւ որ խնդիրը իրականում Փաշինյանն է։ Ուշագրավ է, որ այս մասին պաշտոնական որևէ հաղորդագրություն չկա, ինչպես նշեցի, ամոթել կլիներ, եթե լիներ, որովհետև արմատներով Ֆրանսիայի մի շարք քաղաքական, մի շարքային քաղաքացի հանրապետության արմատներով հայ Ֆրանսիայի մի շարքային քաղաքացի հանրապետության նախագահային հարց է ուղում, ակնկալելով կոնֆիդենցիալություն, իսկ այդ արմատներով հայ, բայց Ֆրանսիայի քաղաքացին հանդիպումից հետո իլուր աշխարհի առանց հաշվի առնելու, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ իր հայտարարությունը, գուցե աղավաղված, փոխանցում է մյուսներին Մակրոնի խոսքը։ Դեռևս երեկ եմ նշել, որ այս քայլը իրականում դույս անգամ չի վնասում Փաշինյանին, այլ վնասելու է նախ եւ առաջ հայ-ֆրանսական հարաբերություններին, որոնք չեն կարող սկսվել ու ավարտվել Փաշինյանով, նաեւ Մակրոնով։ Երեկվա ասացից վառ պատասխանը եւ ապացույցը այսօր թշնամու արտգործնախարարություն կանչված բարեկամ Ֆրանսիայի դեսպանն է։ Ավելի ցավալին այն է, որ Ֆրանսիայի հայ համայնքի առանձին գերքաղաքականացված ներկայացուցիչների պատճառով վնասվում է ամբողջ համայնքի բարի համբավն ու հեղինակությունը։ Դժվար է պատկերացնել, թե այս միջադեպից հետո լինի Մակրոնը, թե ապագայում որևէ այլ ֆրանսիացի նախագահ կցանկանա անկեղծ շփում ունենալ հայ համայնքի հետ, քանի որ վստահաբար կունենա մտավախություն, որ ամեն ասված խոսք կարող է օգտագործվել իր դեմ, ինչպես այս դեպքում։ Մեկ շատ խելացի մարդու խոսքի պատճառով բանը դարձավ դիվանագիտական սկանդալ։ Դուք գնահատեք, դուժողն ով է։ Դուք գնահատեք, ով է գործում պետականության շահերի դեմ։